Այսօր համակարգային շաբաթօրյակ է Երևանի քաղաքապետ Արամ Մարգարյանի նախաձեռնությամբ։ Տվյալ պահին այստեղ մենք քանաքեզեթուն վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմին իրավաբանական բաժնի աշխատակիցներն ենք, եկամուտների գանձումների բաժնի աշխատակիցները եւ նաեւ սանմաքրման աշխատակիցները։ Շատ ողջունելի է նման միջոցառումը։ Իհարկե նմանատիպ միջոցառումները միշտ շարունակական բնույթ են կրում մեր քաղաքապետի նախաձեռնությամբ։ Շատ ողջունելու միջոցառում է, որովհետև յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր բնակիչ պետք է իր մաքրությունը սկսի ինչպես իր տանի։ Երևան քաղաքը սիրում ես։ Ինչքան ես սիրում։ Ո՞վ է քեզ բերել, բա որ ստեղ մաքրես, օգնես։ Անունդ կասես ու քանի տարեկան ես։ Քանի տարեկան ես։ Գրիշ ինձ նայ մի հատ ժպտա։ Ինչ